Ողջունում եմ բոլորիդ, ողջունում եմ Ամերիկայի Միացյալ Նահանգների հայ համայնքի բոլոր ներկայացուցիչներին։ Ես Դավիթ Վահրաձյանն եմ, համաշխարհային Գիննեսի գրքի բազմակի ռեկորդակիր։ Միևնույն ժամանակ հանդիսանում եմ Շենգավիթի Համալիր մարզաձևերի մանկապատանեկան մարզադպրոցի տնօրենը։ Ունենք 5 խաղային մարզաձևեր, որտեղ այս տարի փորձեցին ներառել նաև ֆուտբոլը։ Ֆուտբոլը ներառվեց Ալեքսանդր Քյոսեմյանի եւ Լուիզա Ջիլի մեծ ջանքերի շնորհիվ, ինչպես նաեւ մեր մարզիչ Վլադիմիր Արությունովի աշխատանքի շնորհիվ։ Նախ իմ խորի շնորհակալություն եմ ուզում հայտնել այս վերը նշված անձանց, քանի որ լինելով սպորտի սիրահար, լինելով սպորտի տարածող, ինչպես նաեւ երեխաների առողջության նպաստող այս գործին ծառայելու համար, նաև այս մեծ նախագիծը, ովքեր որ իրենց վրան վերցրել, որպեսզի կարողանան օգնել մարզադպրոցին, մարզադպրոցում մարզվող երեխաներին, դա մեր համար մեծ հպարտություն է եւ մեր համար մեծ անակնկալ է, քանի որ այսօր ճիշտ է, ներդրողներ շատ են գալիս, սակայն որոշ մարդիկ ունենում են հետին մտքերով շահեր, սակայն այս դեպքում ովքեր փորձում են զարգացնել ֆուտբոլը Հայաստանում, հատկապես պարոն Քյոսեմյանը, մարզումները անվճար են, ներգրաված են համայնքի տարբեր խավի երեխաներ, հատկապես խոցելի խավի երեխաներ, որոնք այստեղ լուծում են մեծ սոցիալական խնդիր, եւ իմ առաջին նպատակն է որպես տնօրեն ընդգրկենք այն երեխաներին մեր մարզադպրոց, ովքեր հիմնականում չունեն վճարունակ, չեն հաճախելու վճարովի խմբակներ, այսինքն մեր դպրոցը ինքը հանդիսանում է հասարակական ոչ առևտրային կազմակերպություն, եւ մեր դպրոցում մարզում են միմիայն անվճար, եւ այս մեր հայացքները կարծես համընկավ, երեխաները այսօր մեծ ոգևորվածությամբ գալիս են մարզադպրոց, ստանում են իրենց բարձր մարզական կրթությունը, կարելի է ասենց ասել, քանի որ մարզիչ Վլադ Հարությունյանը բացի այն, որ մարզում է, նաև տալիս է տեսական գիտելիքներ, թե ոնց ովեն, ոնց հաճախեն, իրենց կարգապահական հարցերով է խորհուրդ տալիս։ Ես մեծ ցանկությամբ կցանկանամ նշել այն փաստը, այն մարդիկ, ովքեր որ դպրոցում կկատարեն ներդրումներ, մենք պատրաստ ենք ցանկացած ներդրողի ներկայացնել հաշվետվություն իրենց կատարած դրամական միջոցների կամ այլ ծախսերի, ովքեր կնպաստեն մեր մարզադպրոցին, ինչպես նաև կցանկանայինք լինել փող համագործակցության աշխատանք, այսինքն մեր երեխաները հաճախեն Լոս Անջելես մարզվեին Arm United ակումբում, նաև այդտեղի հայ երեխաները հաճախեն Երևան, եւ մենք պատրաստ ենք նաև այդ երեխաներին ներկայացնել Հայաստանի պատմությունը, շրջագայություն կազմակերպել, այսինքն մենք աշխատենք փող համագործակցված գրաֆիկով, քանի որ մենք ցանկանում ենք, որ այս կամուրջը լինի Հայաստան եւ Լոս Անջելես աշխատանքի արդյունքում։ Միևնույն ժամանակ շատ ուրախ եմ, քանի որ ես լինելով 2 անգամ Լոս Անջելեսում, այդ մեծ հյուրընկալությունը ես տեսել եմ եւ կարծես միչ չէ կարոտել եմ եւ երևի շուտով կայցել եմ, եւ այլ մարդիկ, ովքեր մեր կողմն են կանգնած երեխաների առողջության հարցով շահագրգռված եւ փորձելու են մեզ օգնել, ես էլ իմ անակնկալը կմատուցեմ մեր հայ համայնքին։ Անչափ շնորհակալ եմ հատկապես նախաձեռնողներին, պարոն Քյոսեմյանին, Լուիզա Ջիլին, ես էլ որպես լինելով մարզադպրոցի ղեկավար փորձելու եմ ամեն ձև ներգրավեն երեխաներին սպորտի մեջ, որպեսզի չունենան ձեռք չբերված սովորություններ, չունենան ազատ ժամանակ ավելորդ բաներով զբաղվելու, ներգրավենք սպորտի մեջ, որպեսզի բարձր պահեն մեր երկրի պատիվը, դրոշը տարբեր միջազգային հարթակներում։ Շնորհակալություն անչափ բոլորիդ, տեսնում ձեզ։